Սինդիբադի ճանապարհորդությունները 1001 գիշեր ժողովածուի ամենահայտնի հեքիաթներից է։ Զարմանահրաշ արկածների որոնման ընթացքում Սինդիբադն իր նավն ուղարկում է բաց ծով, որպեսի վաստակի ծովագնաց մականունը։ Այս գիրքը ներառում է Սինդիբադի բոլոր 7 ճանապարհորդությունները, որոնց ընթացքում նա փրկվում է գերությունից, հաղթահարում է բնության տարբեր արհավիրքներ և կատարում հզոր տիրակալների առաջադրանքները։ Քաջ Սինդիբադի զարմանահրաշ արկածները հիմք են ծառայել բազմաթիվ սերիալների, ֆիլմերի և մուլտֆիլմերի համար, որոնք սիրվել են բոլորի կողմից։